տաճարը պահել, նման իրավիճակ ստեղծել այստեղ։ Ուղղակի խայտառակություն այն ինչ արվեց իշխանությունների կողմից, սա դրանք է, ամեն ինչը ուղղակի խայտառակություն է։ Անթույլատրելի է, ու մենք հասկանում ենք, որ ուղղակի մարդիկ չեն եկել, ուղղորդված բերվել են իրանց համայնքի ղեկավարներով, ոստիկանության աջակցությունով եւ ամեն ինչով, այս ամեն ինչը փորձել են սա դրանք կազմակերպել։ Բայց մյուս կողմից ես ներսում էի ժամերգության ժամանակ, վեհապարի խոսքը ասեց, ինչպես որ կարգն ու կանոնն ամեն ինչ տեղի ունեցավ եւ դուրս եկավ վերադարձավ։ Միրզախանյանը հայտարարեց, որ հաջորդ անգամ իրենք են գալու եւ այստեղ իրենք են մասնակցելու ժամերգության, իրենց գլխավորությամբ է անցկացվելու։ Տեսեք, ես չգիտեմ ինչ ասել, չեմ ուզում իր խոսքերը մարտահանեմ, բայց մեկ խոսքով այդ մարդիկ ովքեր այս դավադրության մաս են դարձել, փորձելու են շարունակել, քանի որ ունեն իշխանական լծակները կարտբլանշ ունեն իշխանությունների կողմից, փորձելու են անել։ Ես չգիտեմ այդ հայտարարությունը երևի լրատվի Մոչարյան դուք այստեղ եք, եղել տեղեկությունը, որ քահանաների վրա ներսում հարձակվել են, ինչպես ենթարկե քահանաների են հանել, այս մասով որևէ տեղեկություն։ Ես նման բան չեմ տեսել։ Ես նման բան չեմ տեսել, բայց շատ մարդ կա, շատ Ստացվում է, որ դուք այսօր հերոհեցիք Վեհարանը։ Ստացվում է մենք այսօր եկանք մասնակցեցինք եւ ժամերգություն Համակիրներն են գալիս, ապա կողմ են Վեհարանը։ Հիմա եթե դուք եք գալիս, դա գրող չի։ Դուք գրող եք տեսել եք ժամերգությունը, մասնակցությունը, ինչ որ գրող այդտեղ տեսել եք։ Բա դուք գրող եք տեսել, որ գրող եք ասում։ Երբ որ իշխանությունները Չէ, երբ որ դա կանոնական կարգերը խախտերով ալնում, երբ որ քահանան հռչակվում է կարգալույց, բայց ոստիկանական ուժերով շարունակում են դա պահել, իսկ ուրիշ ձև դուք ոնց եք դա անվանել։ Ոստիկանական ուժերով այսպես փորձես ուզում են թող գնան իրանց համար աղանդ ստեղծեն, չգիտեմ, կաթողիկոս իրանց համար ընտրեն, այդ աղանդի մեջ լինեն։ Ինչի են ուզում ես 1700 տարվա մեր եկեղեցին քանդել։ Խոսքը սրա մասին։ Լավ դուք չեք տեսել մայիսի 20-ից 28-ից ոնց որ սկսել է այս գրողը, այս արշավը, ու ամեն ինչը դրա արդյունքում է իրանց կողմից։ Այն ինչ կատարվում է, արշավի տարբեր մասեր են, այսպես սերանները։ Ինչու՞ այս նախոսքը իրանք չեն կազմակերպել։ Իսկ դուք կաթողիկոսին հասցրեք նա զավակ ունի, պարոն։ Ես կաթողիկոս հետ չեմ շփվել։ Շնորհակալություն։ Հայ եկեղեցին նման բան տեսել եք 1000-ամյա պատմության մեջ։ Անգամ ասպատակությունների ժամանակ նման բան չի եղել։ Ես երկու օր առաջ Միքայել Սրբազանի մոտ էի եւ Միքայել Սրբազանը ինչ հիշեցրեց թուրքական երկու օկուպացիայի ժամանակ անգամ Թշնամին 7 վերք եկեղեցու պատմություններ պատմում, անգամ Թշնամին այդ ժամանակ միջամտություն չի կատարել եկեղեցու ժամերգության կամ պատարակի կամ որևէ արարողության հետ եկեղեցու զանգերը շարունակել են ղողանջեն, ընդամենը այդ ընթացքը դադարել է ավերիչ երկրաշարժի ժամանակ, երբ որ դեկտեմբերի 7-ին, գիտեք 88 թվականի եկեղեցին ավիրվել էր եւ առաջի գործը եղել է զանգը վերականգնելը, զանգերը վերականգնելը եւ ելի 2 օր հետո զանգերը ղողանջել են։ Դուք տեսնում եք ինչ է կատարվում։ Դուք տեսնում եք ինչ է կատարվում թուրքական եւ ադրբեջանական մամուլում։ Ցնծության մեջ են։ Փաշիզադեի սիրտնա փառավորել, Էրդողանի սիրտնա փառավորվել, ուրեմն Ալիևի սիրտնա փառավորվել, Թշնամու սիրտը այս մարդիկ այսօր փորձեցին որ փառավորվի, բայց փառք Տիրոջը, փառք հավատավոր մեր ժողովրդին, որ կարողացան շատ ճիշտ, շատ կազմակերպված հեզությամբ, խոնարհությամբ, առանց որևէ մի բախումների եւ մենք նույն կոչն ենք արել մեր հայրենակիցներին, մեր հավատավոր ժողովրդին, որ որևէ մի բախման չգնան, այստեղ աղոթք են հնչեցրել նաեւ իրենց ճիշտ ընթացքի մեջ հայտնվելու, որ այդ մարդիկ ճիշտ ընթացքի մեջ հայտնվեն, այդ չարություն իրենց մեջից դուրս գա, ատելությունը դուրս գա, համերաշխություն տիրի, ի վերջո ճիշտ հավատավորը նաև աղոթում է սխալ ընթացքի մեջ գտնվող իր թեկուզ սխալ ընթացքի մեջ եղող իր հայրենակիցներին եւ նաև օպոզիցիաներներ եւ այս առումով շատ կարեւոր է շատ
կարևոր է, կարողանանք այն մարդիկ, որոնք որ գործիք դառնում Փաշինյանի ձեռքը ճիշտ ընթացքի մեջ հայտնվենք։ Մենք այսօր տեսանք, որ ավտոբուսներով, տարբեր մեքենաներով, վարչական լծակները օգտագործելով այդ մարդիկ բերել էին մարդկանց եւ այո, այդ ցածրիչներն էլ են մեր քույրերը, եղբայրները, ամեն դեպքում նաեւ իրենց համար են աղոթում, այս կնոջ համար են աղոթում, որ ինքը ճիշտ ընթացքի մեջ լինի եւ սա աննախադեպ մի երևույթ էր մեր իրականության մեջ, հայ ժողովրդի պատմության մեջ, նախադեպը չունեցող մի բան էր, բայց կրկնում եմ Փարք Տիրոջը, Փարք Բարձրալին, որ կարողացանք այս փորձությունը պատվով հաղթահարենք, աղոթենք, որ հետագա ընթացքը խաղաղ լինի եւ ի վերջո խաղաղության մեջ մենք կարողանանք ճիշտ լուծումները գտնենք եւ այն մարդիկ, որոնք պարակտում կմտցնեն հայ առաքելական Սուրբ եկեղեցու, հեզությամբ, խոնարհությամբ պետք է թողնեն իրենց ընթացքը եւ շարունակեն ուրիշ գործով զբաղվել, իրենք կապ չունեն հայ առաքելական Սուրբ եկեղեցու հետ։ Չէ, ընտրում եմ մի քիչ հետ գնացել։ Բարաբանա, սադրիչ է։ Էրիկա սադրես, լավ։ Սադրիչ է։ Thank you.